0-ից 18 տարեկան շահառուների արյան մեջ գլյուկոզայի շարունակական մոնիտորինգի ծրագրին գումար հատկացնելու մասին հարցազեկուցող առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան։ Համեցեք, տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Սույն նախագծով առաջարկվում է 570 միլիոն դրամ հատկացնել 10-ից 18 տարեկան երեխաների արյան մեջ գլյուկոզայի շարունակական մոնիտորինգի համակարգ ներդնելու համար։ Նշեմ, որ 0-ից 9 տարեկան երեխաներին արդեն կառավարությունը նախորդիվ 181 միլիոն դրամ հատկացրել է։ Այս որոշումներով կառավարությունը առաջնահերթություն տալով երեխաների առողջության պահպանման եւ իհարկե նաեւ կյանքի որակի ապահովմանը 1100 երեխաների համար կմեկնարկի շաքարային դիաբետի կառավարման լիարժեք, խնայող եւ ճշգրիտ տվյալներ ապահովող համակարգով։ Այս համակարգում ներառվելու են վերջին սերնդի սենսորներ։ Մեր շահառուները օրական 5-ից 6 անգամ իրականացնում են արյան չափման գործընթաց եւ երեխաների համար մատը ծակելը թե հոգեբանական եւ թե շատ առումով կազմակերպչական առումով բարդություններ է առաջացնում եւ հաճախ նաեւ հրաժարվում են երեխաները այդ չափումները իրականացնելուց, ինչը հանգեցնում է նաեւ ինսուլինի ոչ ճիշտ դեղաչափերով ապահովելուն։ Այս նորագույն սարքերը հնարավորություն կտան կանխատեսել թե հիպոգլիկեմիկ, թե հիպերգլիկեմիկ շոկերը եւ ճշգրտորեն կառավարել ինսուլինի քանակը եւ դեղամիջոցը հատկացնել ճշգրիտ չափաքանակով։ Այս համակարգերը թվային են ամբողջովին եւ տվյալները հավաքագրվելու են հեռահար ձևաչափով եւ առնվազն 5-ը մեծ կարողանալու է հետևել երեխայի ուրեմն ցուցանիշներին՝ բժիշկը, ծնողը, եթե անհրաժեշտություն լինի, դաստիարակը, ուսուցիչը։ Այս սենսորների օգտագործումը նաև դպրոցահասակ եւ մանկապարտեզ հաճախող երեխաների համար հնարավորություն կտա, որպեսզի բժիշկները ճիշտ ժամանակին արձագանքելով, ուրեմն նաև կարողանանք հեռավար մեր դաստիարակների եւ բուժքույրերի միջոցով ապահովենք երեխաների թե անվտանգությունը, թե առողջության ապահովումը։ Պարոն վարչապետ, նաև նշեմ, որ մենք 2025 թվականին նաև վերանայել ենք ուրեմն մինչև 28 տարեկան անձանց համար էլի չափման ուրեմն ստրիպերի քանակները եւ ներառել ենք նաև 18-ից 28 տարեկանների համար, եւ սա եւս կարծում եմ շատ կարեւոր քայլ է, որը որ ընդհանուր առմամբ դիաբետի վարման առումով մեր երկիրը դնում է ժամանակակից ուրեմն քարտեզի վրա։ Ուզում եմ նշել նաև, որ այս բոլոր միջոցառումները ուղղվում են նաև, որպեսզի մեր երեխաները չհամարվեն հաշմանդամ։ Դիաբետը նորագույն այս դեղամիջոցներով եւ սարքավորումներով կառավարելու պարագայում դառնում է կենսաձև, եւ սա է նաև մեր քաղաքականությունը՝ ապահովել երեխաների լիարժեք կյանքը, ֆունկցիոնալությունը եւ հրաժարվել նախկինում հաշմանդամացման տրամաբանությունից։ Եւ ուզում եմ ասել, որ այս երեխաների ծնողները նաև շատ կազմակերպված պացիենտների պաշտպանության ուրեմն ասոցիացիա ունեն, ինչը շատ կարևոր է ու գովելի է, ու շատ սպասում են եւ շնորհակալությունն են հայտնում կառավարությանը այս որոշման համար։ Շնորհակալ եմ։ Այո, տիկին Ավանեսյան, վերջին ամիսներին ես էլ եմ շատ հաճախ շփվում դիաբետ ունեցող երեխաների ծնողների հետ, մարզային այցերի ընթացքում մի քանի անգամ եղել, որ նրանք մոտեցել են գործնական ամենօրյա ռեժիմով էլեկտրոնային փոստով նամակներ եմ ստանում։ Մենք այս ընթացքում իրենք երկու հիմնական հարց էին բարձրացնում, հարցերից մեկը սա էր, եւ ուրախ եմ, որ լուծվեց։ Դուք ասացիք 1100, խոսքը ըստ էության բոլոր հաշվառված շահառուների մասին է, այսինքն ոչ թե մենք ընդհանուր դիաբետ ունեցող երեխաներից 1100-ի համար ենք սա անում, այլ անում ենք բոլորի համար։ Պարզապես թիվը, որ այս պահին, այսինքն պետք է լրացվի, ամբողջանալու համար 1100 է։ Եւ երկրորդը, ինչպես այս դեպքում, մյուս դեպքերում էլ էլի հաշմանդամության հետ կապված խնդիրներն է բարձրաձայնվում։ Օրինակ, նախորդ օրը, երբ որ մենք դպրոցների բացման համար մարզեր էինք գնում, մի կին մոտեցավ եւ ինձ ասաց, որ իր երեխան քաղցկեղ է ունեցել, եւ ըստ էության հաղթահարել է։ Ես հատուկ հետաքրքրվեցի արդյոք պետպատվերով եւ ինքը ասաց է, եւ իր բողոքն այն էր, ասում էր, բայց հաշմանդամության կարգ չեն տալիս։ Ես ասում եմ, հարգելից նախ շնորհավորում եմ, որ բուժվել է, սկսենք դրանից, եւ երկրորդն էլ մենք հիմա ընդհանրապես երևի այս մեր բառապաշարն էլ պետք է փոխենք, որովհետեւ ամբողջ համակարգն է փոխված։ Մենք հիմա խոսում ենք անձի ֆունկցիոնալության գնահատման մասին։ Այսինքն մենք այդ համակարգը նրա մասին չէ, թե մարդու առողջական վիճակը ինչպիսին է, որովհետև մի 21-րդ դարում, մանավանդ 40-ից վերև, դժվար թե կատարյալ առողջ մարդ շատ դժվար է գտնել։ Խոսքը նրա մասին է, թե մարդը ինչ ֆունկցիաներ են, որ չի կարող կատարել։ Եթե մարդը, ենթադրենք, մի տարի, 2 տարի առաջ, 3 տարի առաջ քաղցկեղից բուժվել է, այդ բուժման ընթացքում ընդ որում պրոցեդուրաները ուրիշ են։ Եվ բուժվել է, ֆունկցիոնալությունը, ինչ է նշանակում ֆունկցիոնալություն, որ մարդու կենսագործունեություն, մարդը կարող է լիարժեք կենսագործունեության համար անհրաժեշտ գործողությունները կատարել։ Եվ սա է այն փոփոխությունը կամ արդեն ինչ սահմանափակումով կատարել։ Կա հենց այդ է գնահատվում, ոչ թե գնահատվում է մարդը ինչ առողջական վիճակը ոնց է, այլ գնահատվում է, թե իհարկե ներառյալ այդ առողջական խնդրով արձանագրած իր անձի մարմնի ֆունկցիոնալությունը ինչքան է։ Եվ հետևաբար հիմա այս հարցը, այսինքն այս երկրորդ հարցը մենք էլի տարբեր առիթներով, տարբեր շահառուների խմբերով, ընդ որում սա էլ հարգելի գործընկերներ, այն բարեփոխումներից մեկն է, որ իրականացնելու համար անհրաժեշտ էր, այո, պետք է ասել, խիզախություն, որ գնալ եւ այդ բարեփոխումը անել, ասել հարգելի ժողովուրդ, մենք հիմա անձի ֆունկցիոնալության գնահատման համակարգով ենք գնալու, որը աշխարհի առաջատար փորձն է։ Մենք ոչ թե նոր բան ենք հորինել, այլ պարզապես մեր պրակտիկաները համապատասխանեցրել ենք աշխարհի լավագույն առաջադեմ փորձին, որը նաև, գիտեք ինչ, այդ մեր իրականության մեջ դա սոցիալ հոգեբանական նշանակություն էլ ունի, որովհետև մենք մարդուն այնուամենայնիվ հոգեբանորեն կարգաբերում ենք իր հետագա կյանքին տրամադրելու համար։ Մեր ուղերձը մարդուն է նա, որ մենք աջակցենք ձեզ ամեն ինչով եւ որպեսզի ձեր ֆունկցիոնալությունը լինի այնպիսին, որ դուք ինքներդ ձեր աշխատանքով, ձեր կրթությամբ, ձեր կարիքները կարողանաք հոգալ։ Հիմա մյուս հարցը, որ մեր հարգելի ծնողները բարձրացնում էին, հենց սրա հետ էր կապված, որ երեխեքը օրը քանի անգամ մատը պիտի ծակեն եւ այլն եւ այլն։ Հիմա ես ճիշտ եմ հասկանում, չէ, որ մենք այս որոշման պետական բյուջեից այս սարքերը գնում ենք, տրամադրում ենք եւ իրենք թևին է կապվում այդ սարքը։ Այսինքն թևին կապվում է եւ գործնական փակցվում է, գործնականում 24 ժամ, ես հասկացա, որ դա նաեւ էլեկտրոնային գործ, այսինքն օրինակ սմարթֆոնին կապվում է եւ ծնողները օրվա ցանկացած ժամի եւ ենթադրում են, որ կլինեն նաեւ հավելվածներ, որոնք դինամիկա ցույց կտան, ինչա տեղի ունենում։ Եւ դրանով ըստ էության մենք այս խնդիրը կփակենք։ Մենք հիմա մինչև 18 տարեկանը ինչ որ սոցիալական նաև աջակցություն ենք տրամադրում, թե չենք, այլ ծրագիր կա, թե սրանով սահմանափակում ենք։ Այսինքն մենք էս, չէ, բայց բանը ինսուլինը տրամադրվում է, չէ՞։ Հա, ինսուլինը ցմահ է տրամադրվում։ Ինսուլինը ինչքան է տրամադրվում։ Պարոն վարչապետ, մեր երկրում բոլորը ինսուլին ստանում են, բայց մինչև 28 տարեկանները ստանում են շպրիցներով, անալոգներով, այսինքն նորագույն ինսուլինները շատ հեշտ կիրառության եւ ոչ միայն ինսուլինները, այլ նաեւ այլ դեղորայք, որը դիաբետի կառավարման համար մտած է այս ծրագրի մեջ։ Հիմա, այսինքն ես նկատի ունեմ, այնպես չի, որ մենք մարդկանց իրանց պրոբլեմի հետ մենակ ենք թողում։ Ոչ, մենք ասում ենք, մենք պրոբլեմի հետ առնչվում ենք հասցեական։ Իսկ սարքերի հետ կապված, ասեք, մինչև 27 տարեկանների հետ կապված փոփոխություն ենք անում, դա ինչ փոփոխություն է։ առաջ մինչև 25 թվականը մենք այդ ստրիպերը, որոնք որ մատը ծակելով տրամադրում ենք մինչև 18 տարեկաններին, մենք տարիքային շեմը բարձրացրեցինք եւ մինչև 28 տարեկաններին տարեկան 300 հատ տրամադրում ենք ստրիպերից։ Այսինքն 18-ից 28-ը կշարունակենք այդ հին մեթոդով ստրիպերը տրամադրել, սա եւս կարեւոր է, որ երիտասարդները ունենան հնարավորություն շատ հաճախակի չափեն իրենց, ուրեմն դիաբետի առումով եւ կառավարեն։ Բայց հիմա ես հասկանում եմ երեխաների հարցը արմատապես լուծվում է։ Այսինքն սարքերը տրամադր, իսկ հա ժամկետը չմոռանանք, հիմա էլի կխոսանք, հեսա շաբաթվա վերջ կքննարկվի, որ ասեցին, բայց դեռ չի հասել։ Սարքերը երբ կհասնեն։ Պարոն վարչապետ, մատակարարումները սահմանված են մինչև տարեվերջ եւ այսպես խմբաքանակներով մենք կստանանք։ Այս սարքերի տեղադրումը որոշակի իրենից նաեւ խորհրդատվություն է ներկայացնում եւ այդ ամեն ինչը մտած է։ Այսինքն երեխաները կհրավիրվեն, իրենց բժիշկը եւ բուժքույրը ամբողջապես կիրականացնի փակցնումը սարքի եւ նաեւ կրթական հատվածը եւ այսպես խումբ-խումբ մենք մինչեւ տարվա վերջ ուրեմն պիտի ապահովենք։ Իսկ դա ինչքան է կիրառվում, մի անձի թևին փակցրեցին, դա ինչ ժամկետ ունի։ 1 տարի է այդ, մենք ծրագիրը կազմել ենք 1 տարվա տրամաբանությամբ եւ հաջորդիվ անընդհատ լրացնելու ենք հաջորդիվ տարիներին։ Այսինքն, չի որ հիմա մի տարի տալիս ենք, ասում ենք մի տարուց հետո էլ գործ չունենք։ Չէ, պարոն վարչապետ, եւ ինչպես նշեցի, այսինքն բյուջետային ծրագիր է սա ըստ էության։ Այո, եւ 2000 հաջորդիվ տարիների մեջ արդեն այս հաշվարկները ներառված են մեր բյուջետային ծախսերի մեջ եւ հաջորդիվ էլ երեխաներ նոր հայտնաբերման պարագայում նրանք ավտոմատ կմտնեն այս ծրագրի մեջ։ Շատ լավ, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Տիկին Ավանեսյան, ես ճիշտ գիտեմ, որ այս սարքերն նաև իրենց մեջ ինսուլին ունեն, որոնք ներարկում են այս այդ սարքերն, հա։ Դուք ճիշտ եք, որ կան այդպիսի սարքեր, որոնք ավտոմատ ներարկում են ինսուլինը, չէ, դրանք այս սարքերը չեն, դա էլ հուսանք հաջորդիվ զարգացումների պարագայում, այո, կկարողանանք։ Համեցեք, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ես ուզում եմ հավելել, որ սա իրոք շատ երկար սպասված որոշում է եւ մեր երեխաների, փաստացի հարյուրավոր երեխաների կյանքը էականորեն փոխելու է։ Իհարկե կային ծնողներ, որ մինչև այդ էլ էին օգտագործում այդ նորագույն եւ ըստ էության աշխարհում ավելի նոր մեթոդ չկա։ Այս էլ պետք է ֆիքսենք, որ իրոք ամենավերջի սերնդի մեթոդն է օգտագործվելու, բայց դրանք շատ քիչ են, որտեղ սարքերը բավական թանկ են եւ այդ սպառվող մասերն էլ են բավական թանկ։ Իհարկե մինչև այդ էլ, ինչպես տիկին Ավանեսյանը նշեց, մեր երեխաները ստացել են թե ստրիպ երիզները իրենց գլյուկոմետրերի համար, որ էլի պետության կողմից են տրամադրվել, թե շատ կարևոր էր այդ 18-ից 28-ի ընդլայնումը, որտեղ դա նաև ընդառաջ էր մեր ծնողների խնդրանքներին, քանի որ հենց 18-ում անձի ֆունկցիոնալության գնահատում անցնելիս արդեն որպես չափահաս նրանցից շատերը գնահատվում էին այնպիսի աստիճանի սահմանափակումով, որը նախկին ավանդական հաշմանդամություն կոչվող համակարգում հաշմանդամություն չէր համարվում, եւ նրանք առաջ էին բարձրացնում իրենց առողջական խնդիրները լուծելու հարցը, ինչը հաշմանդամություն ունեցողների դեպքում պետպատվերով էր։ Այս շատ կարևոր էր, ու մենք անդադար հանդիպում ենք մեր ծնողների հետ, այս հարցերը լսում ենք եւ մենք էլ իրար հետ խոսել ենք, պարոն վարչապետ, եթե հիշում եք, որ ես ասացի, որ եթե բյուջետային միջոցներ լինեն ու այս հարցը լուծվի, դա շատ մեծ առավելություն կլինի այդ ծնողների համար։ Ուզում եմ նաև հատուկ շեշտել, որ այդ ձեր ասած ֆունկցիոնալության գնահատումը իրոք արվում է միջազգային դասակարգիչներով, այսինքն այստեղ որևէ նորամուծություն չկա եւ այդ ապրելակերպի տեսակի վերածելը հաշմանդամությունը մեր քաղաքականությունն է, որը ես կարող եմ ասել, որ հաջողությամբ տեղի է ունենում։ Դա նաև ինչի է բերում։ Մենք տալիս ենք աջակցող միջոցներ, դրա հիման վրա ավելի լայն կազմով աջակցող միջոցներ, այդ թվում այն քաղաքացիներին, որոնց էլի սահմանափակումը չի անցնում հաշմանդամության շեմը, եթե նրանք անցնում են անձի ֆունկցիոնալության գնահատում եւ ունենում են թեթև սահմանափակումներ։ Նաև ուզում եմ հատուկ շեշտել, որ ինչի էին մեր քաղաքացիները նաև ուզում այդ հաշմանդամությունը եւ ինչպես այդ հարցը լուծելը նաև ապահովագրության միջոցով։ Իրենք այդ հաշմանդամության կարգերը ուզում են, որտեվ դրանով էլի պետպատվեր էին ստանում եւ քաղաքացիների մի զգալի մասի համար այդ հարցը լուծվելու է, հուսով ենք հունվարի 1-ից մեկնարկող ապահովագրությունով եւ արդեն կարծես է արհեստական ճնշում մեր գնահատողների վրա, կամ առնվազն չի լինի, կամ կքչանա այդ ճնշումը։ Հիմա տեսեք, նույն հենց երեխաների եւ 28 տարի, այսինքն ըստ էության առողջության ապահովագրությունը համընդհանուր պետք է այդ բոլոր խնդիրները լուծի։ Դրան գումարած այդ աջակցությունը սարքի երեխաների դեպքում երեխաների ապահովագրությունը էսպես թե այնպես լուծվելու էր, գումարած սարքերը, գումարած դեղամիջոցները, այսինքն այո, այդ կարգերի հետ կապված շատ անհարթություններ նաև հարթվում են այս որոշումներով։ Մի կարճ բան էլ, որտեղ մենք հաճախ խոսում ենք, անպայման սա ֆիքսենք, էլ սա իրապես հարյուրավոր եւ եթե բոլորին ենք տրամադրում, ըստ էության 1000-ից ավել երեխաների կյանքում տենց շոշափելի բան փոխող որոշում է, որտեղ մենք հեղափոխական փոփոխություն է, եթե երեխան 3 անգամ նույնիսկ շատ մատը չեն ծակելու, հետո եկեք պատկերացնենք, 3 անգամ մատներս ծակում ենք։ Այսինքն չեն ծակելու մատը, սա նշանակում է 3 անգամ այդ ցավը չի զգալու երեխան, դա շատ էական փոփոխություն է։ Այսինքն մարդու կյանքում դա շատ էական փոփոխություն է, երեխա լինի թե մեծ լինի։ Համեցեք, տիկին Ավանեսյան։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, նաև նույն քաղցկեղի բուժված երեխայի առումով շատ կարևոր է, որ մենք, այո, ինչպես ասում եք, որ երեխան առողջ է եւ նա պիտի ինքն էլ իրեն առողջ համարի եւ ընկալի, եւ հաշմանդամություն ունենալ չունենալը ըստ էության առողջապահական առումով որևէ բան չի փոխելու իր կյանքում։ Պետությունը անկախ այդ գնահատումներից երեխային մինչև 18 տարեկան բոլորին ամբողջական փաթեթը ինչ որ հնարավոր է պետական պատվերի շրջանակներում, այսպես թե այնպես հոգում է, եւ այստեղ էլ գիտակցության փոփոխությունը շատ կարևոր է, որ եթե երեխան բուժվել է, այլևս մենք նրան առողջ ենք դիտարկում, հաջորդիվ սպասարկումն էլ իրականացնում ենք պետության պատվերով։ Այդ էլ պետք է չմոռանանք նշել, որ առողջապահության ապահովագրությունը ինքը համապարփակ չի, ամեն ինչ չի, որ ծածկում է, բայց հաստատ ապահովագրությունով ավելի մեծ փաթեթ են ստանալու շահառուները, քան պետպատվերով ստանում են, եւ շահառուների թիվը էականորեն ավելի մեծ է լինելու, քան պետպատվերի շահառուների թիվը։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, եթե այլ դիտարկումներ չկան, այսինքն մինչև տարվա վերջ կամ մյուս տարվա սկիզբ արդեն ամբողջը, հա, շատ կարևոր է, որ դուք ճիշտ նշեցիք, որ նաև ծնողներին եւ երեխաներին նորմալ խորհրդատվություն տրվի, որովհետև չգիտեմ, դա խնամք է պահանջում, վերջը լոգանք ընդունել կա եւ այլն եւ այլն, ոնց է տենց դեպքերում, որ չխափանվի, չպոկվի եւ այլն, չգիտեմ, ես այդ սարքը չգիտեմ ոնց է աշխատում, բայց ամեն դեպքում պետք է նաև մեր սիրելի երեխաները եւ ծնողները խնամքով վերաբերվեն, որովհետեւ մենակ հարցը այն չի, որ թանկ արժեք, հա, ձեռք ենք բերում, լիարժեք նպատակին ծառայի։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 10։